ես հետ Ղուկասյան-Սաննան է Faber-Lic Online Project-ից։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, եթե դուք գտնվում եք մարզերում, որոնք պետք է փոխվի Երևան-Կիևյան 7 քնարքաշրջանի օֆիսը, ինչպես եք դա կատարում, ձեր օֆիսը ինչպես եք փոխում։ Դիցուք մարդուկի գլխի վրա սեղմեք, մտեք լիչնե դաննե անձնական տվյալներ։ Ահա, այստեղ նայում եք ադրեսա դաստավկի։ Քանի որ դուք մարզի բնակիչ եք, ինքը այստեղ տանք դաբավից ադրես, ինքը բերելու է ձեր մարզը, դրա որը տեսեք, պետությունը Սրանա Արմենիա, Գեղարքունիք և Գավառ։ Հիմա այստեղ Սրանա Արմենիա, Հայաստան, մարզը դարձնում եք Երևան, քաղաքը նորից դարձնում եք գորդ, նայք Երևան, այս սեղմում եք, ահա, եղավ Արմենիա, Երևան, նոր տալիս եք վիբր տոչկի դաստավկի, ահա, այստեղ նայում ենք Նարեկ Խաչատրյանի օֆիսը։ Ահա, Քնարիկ Խաչատրյան, տալիս ենք վիբրեց, Կևյան 7, տեսեք, էստեղ տալիս ենք պա ու մալչանյու, և տալիս ենք վիբրեց, կամ պահպանել։ Տեսեք, ինքը հիմա ասեց օքեյ։ Ահա, տեսեք, հիմա էստեղ կարդում ենք Կիևյան 7, Քնարիկ Խաչատրյան, Արմենիա, Կիևյան 7, որպեսի նորից սխար ընտրություն չգնա, ավտոմատ, լստեղ կարող ենք ջնջել ու դալից ադրես, նայք, այս Հալաբյան 13-ը ջնջում ենք, տեսեք, Հալաբյան 13-ը ջնջում ենք, որ մնա միայն Կիևյան 7-ը, այս է, ու դալից ադրես, հեռացնել, ահա, այստեղ հաստատում ենք, տալիս ենք դա, միատել օքեյ, որ համաձայն ենք հեռացնի, վերջ, ասում եմ անվերադարձ կհեռանա ու մնում է միայն Կիևյան 7-ը։ Հիմա ռեստարտ ենք անում ու զամբյուղով ստուգում ենք, որ հասցեյում է մեր գրասենյակը, չնայած ծրագիրը խառ էր, սա դեռ չի ուղվել ծրագրային, եկեք մի ապրանք գցենք զամբյուղի մեջ, ահա, և ստուգենք, մեկ եք սա գցենք, հիմա ստուգենք, որ հասցենա գնաց է, տեսեք, Քնարիկ Խաչատրյան, Երևան ռեդակտորից ջնջենք էդ ապրանքը, տեսեք, ահա, տեսեք, պրոդուզիս տանք նոր ջնջենք, որտև այսպես չի ջնջվի, ու դալից սակազ, ահա, տեսեք, արդեն կատալոգը ավտո սակազակալի, ու դալից սակազ, վիպլնից, օքեյ, զամբյուղը դատարկա, այսքանը,